Չկրակես, հայ աշխատավոր զինվոր, եղբայրական թուրք բանակի վրա։ Նա քեզ բերում է ոչ թե ստրկություն, այլ ազատություն, նա գալիս է օգնելու քեզ սրբազան պայքարի մեջ։ Ահա այսպիսի պաշտվողական բովանդակությամբ թրուցիկներ էին տարածվում զինվորների և խուճապահար ժողովրդի մեջ թուրքական արշավանքի օրերին 1920 թվականին։ Եվ ովքեր էին այս թրուցիկները տարածում։ Հայ բոլշևիկները։ Նրանց հույժ գաղտնի տրված էր հրաման, թիկունքում և ռազմական գոտիներում ծավալել պաշտվողական, զիջողական դրամադրություններ, ավելին, որոշ դեպքերում նշվում էր, որ թուրքերի պայքարը տաշկահայերի ընդդեմ է։ Այսինքն այն հայերի, որոնք իրենց տնից, տեղից, հարազատներից և հայրենիքից էին զրկվել, մի բան էլ մեղավոր էին թուրքական արշավանքի համար։ Ծանոթ իրավիճակ է, չէ՞։ Թուրքը փոխվել է։ Դիմավորեք։ Աղուհացով դիմավորեք։ Բայց ի՞նչն է հատկանշական։ Չնայած քարոզին, որ թուրքն այլևս նույն թուրքը չէ, և հայի նկատմամբ ագրեսիվ նպատակներ չունի, այն բոլոր վայրերում, որտեղ թուրքին աղուհացով դիմավորեցին, բնակչությունը կոտորվեց։ Դրա վառ օրինակներից Լուսաղբյուր գյուղի քահանան և գյուղապետն էին, ովքեր աղուհացով դիմավորեցին թուրքերին։ Գյուղապետին գլխատեցին, իսկ քահանային խաչեցին գոմի դրան վրա, ապա նավթ լսրեցին և այրեցին գոմն ու մարակը։ Մեկ այլ գյուղում թուրքերը վստահեցրեցին, որ տեղի բնակիչները չվախենան ու չփախչեն, իրեն գործ ունեն թուրքահայերի հետ։ Հա, հենց այդպես, Մազապուրց, հայրենիքը կորցրած հայը մեղավոր էր, չէր մեռել, պիտի պատժեին։ Ու հա, տեղի բնակչությունը հավատաց թուրքին ու կոտորվեց։ Իսկ հաջարդի ձորում այսօր էլ հնարավոր է գտնել կոտորածի հետքերը։ Այստեղ ամենադաժան ձևով սպանվել էին բազմաթիվ անմեղ մարդիկ, հիմնականում կանայք և երեխաներ։ Հատկանշական է եղել տղամարդկանց մարմիների սպառ բացակայությունը։ Արական սեռի ամենատարիքով զոհը 14-ամյա պատանի է եղել։ Այդ օրերի մասին Իզվեստիա թերթի 1921 թվականի հունիսի 30-ի թուրքական գազանությունները Հայաստանում հոդվածում մասնավորապես նշվում է։ Հայ որպուկներին օգնող Թիվլիսի ամերիկյան կոմիտեի աշխատանքի կապակցությամբ պարզվել է, որ նոյեմբերի 7-ին Ալեքսանդրա Պոլը գրավելուց հետո թուրքերը սկսել են թալանը, սպանությունները, ամեն կարգի սանձարձակությունները, նրանք քաղաքը կտրել են ամբողջ աշխարից, և հայ բնակիչներին թողել են առանց պարենի, հայերը մեռնում են հայրուրներով։ Չեմ բավականացրել դիակների փոխադրման միջոցները, երեխաները մահացել են փողոցներում, խստաշունձ ձմրանն արգելել են վարելիքի բերումը, երիտասարդ մարդկանց հավաքում էին խմբերով, իբր աշխատանքի համար ուղարկում փոքր այսյա, նրանք համարյա բոլորն էլ անհետացել են։ Փողոցներում բռնում էին տղամարդկանց, որոնք նույնպես անհետացել են։ Այժմ նրանց դիակները գտնվում են ջրհորներում, ձորակներում, դաշտերի մեջ։ Ալեքսանդրապոլից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ձորակը լցված է կանանց ու երեխաների դիակներով։ Վերքերը հիմնականում գնդակային և սվինային են, ապացուցված է, որ սպանած կանայք ենթարկվել են բռնաբարությունների։ Հայ, դու դեռ հավատում ես ուրիշ թուրքի, մարդ թուրքի գոյությանը։